Վարչապետ Նիկոլ Փաշինյանը Շիրակի մարզում հետևել է Երևան-Գյումրի Վրաստանի սահման միջպետական նշանակության ավտոճանապարհի 1.8 կիլոմետր երկարությամբ հատվածի հիմնանորոգման աշխատանքներին։ Ծրագրի ընդհանուր արժեքը 443.5 միլիոն դրամ է, որը հատկացվել է պետբյուջեից։ Նորմալ դիարժեք վիճակ, բաց այդ Գյումրի 4 կիլոմետրանոց կտորը, որը միջին նորոգման է ենթակա, թե հիմնանորոգման, թե 4 կիլոմետրը համընկնելու է Հյուսիսարաֆի հետ։ Որոշ կտորը մոտավորապես 5-600 մետրը համընկնում է Հյուսիսարաֆի տրանշինքի հետ, մեծ տրանսպորտային հանգույց են կառուցել։ Դրա համար հիմա չենք շտապում այդ նորոգել, ունենք նախագիծը, փորձակնություն անցած նախագիծը ունենք, կարանք մտածում ենք կարդանը սկսենք։ Ասֆալտապատումից բացի նաև ջրահեռացման համակարգ են կառուցել։ Տարածքային կառավարման և ենթակառուցվածքների նախարարը նշել է, որ նաև անվտանգության ուղղությամբ են աշխատել։ Գյումրիից Բավրա 49 կիլոմետր ճանապարհի հիմնանորոգումը սկսվել է 2019-ից, այժմ ավարտական փուլում է։ Նիկոլ Փաշինյանը այցելել է նաև Աշոտ Քամայք, որտեղ այս տարի 300 միլիոն դրամի սուբվենցիոն ծրագրեր է իրականացվում։ Վարչապետը հետևել է Պուրակի կառուցման աշխատանքներին, ավելի քան 121 միլիոն դրամ արժողությամբ ծրագրի 45%-ը հատկացվել է պետբյուջեից։ Լավ է, մեծ գործ է, ես ուրախ եմ։ Բան է պատկերացնում, փոքր է պատկերացնում, 3630 քառակուսի արտադրություն մարդրեսը, 2022 թվականի ծրագիրը, ամառը նախատեսված է 23 թվականի նոյեմբերի 1-ից։ Վարչապետն այցելել է նաև Արեգնադեմի դպրոց, որի կառուցման աշխատանքները սկսվել են 2021 թվականին։ 100 աշակերտի համար նախատեսված դպրոցը շահագործման կհանձնվի հաջորդ տարվա սեպտեմբերին։ Ես ճիշտ եմ հիշում, որ մեր այս նախագծերը մոդուլային կոչվում էր նաև այն պատճառով, որ հետագա զարգացման դեպքում անհրաժեշտաբար կարող ենք ավելացնել։ Հիմա արդեն ավելացվում է, այսինքն նոր նախագծերում այս բազայի վրա ավելացնում։ Գիտենք, որ մի տարուց այս դպրոցը պետք է շահագործման հանձնվի։ Գիտենք, որ ֆոտովոլտային կայանի խնդիր է ունենալու։ Գիտենք, որ ենթակայանի խնդիր է ունենալու։ Գիտենք, որ գույքի խնդիր է ունենալու։ Այսօր մեր պրոցեսները այնպես սինխրոնացնենք, որ բացման օրվա հետ մաքսիմալ մոտիկ այդ բանը տեղ։ Ծրագրի ընդհանուր արժեքն ավելի քան 645 միլիոն դրամ է, որը հատկացվել է պետբյուջեից։ Վարչապետ Փաշինյանը նշեց, որ այս շենքը պետք է դառնա համայնքային կյանքի կենտրոն, փոխելով գյուղի կյանքի բովանդակությունը։ Երեխեք, հլեք։ Այն շինարար քերիների անդամ կգնաք ասեք, որ ժամանակին աշխատեն ու ժամանակին հանձնեն, որ մյուս տարի, որ դու որտեղ ասաղան ես։ Ես 4-րդ։ Մյուս տարի արդեն 5-րդը պետք է ստեղ դնա։ Սեպտեմբերի 1-ին ստեղ հանդիպում։ Գյումրիում վարչապետը ծանոթացել է Արթուր Ալեքսանյանի անվան հունա-ռոմեական ըմբշամարտի մանկապատանեկան դպրոցի նոր սպորտային համալիրի կառուցմանը։ Պետական միջոցներով իրականացվող 65 միլիարդ դրամ արժողությամբ այս համալիրը նախատեսվում է շահագործման հանձնել 2026-ին։ Այս թաղամասում ես կարգի մարզական ենթակառուցված ինչ երեխեքի մեծ ասակների մեծ բազմություններ շարժվում։ Սպորտային համալիրն ունենալու է մրցումների և մարզումների մեծ դահլիճներ, նախատեսված ըմշամարտի, ծանրամարտի և մարմնամարզության պարապմունքների համար, ֆուտբոլի դաշտ, վասկուղի, լողավազան, հյուրանոցային հատված, ժամանցի սրահ և այլ անհրաժեշտ ենթակառուցվածքներ։ Հայաստանում, չգիտեմ, երկրորդն է, որ 8 վասկուղի ունի, դա միշտ 6 էլի ուստացել է, 8-ը, որ միջազգային մրցաշարեր կարելի անցկացնել, և կարելի ավելացնել բոքս, և նաև հրաձգային սպորտը տեղավորեցին, ըստ որը նախատեսված է։ Դես մարզահավաքը երկրորդ օլիմպիական ոսկի ուս։ 24-ը ասած առաջ չեն մենք, բայց փորձելու ենք ունենալ այդ երկրորդը։ Նպատակը դա է, Արտուրի ես տարիքում մարզել։ Այս պահին համալիրը համայնքային ենթակայության տակ է, սակայն վարչապետը նշել է, որ պետք է քննարկել կառավարման ինչ մոդել է անհրաժեշտ այստեղ։ Առաջարկ կա այն պետական դարձնել։
Նիկոլ Փաշինյանն այցելել է նաև Գյումրիի բժշկական կենտրոն, որտեղ վերջին սերնդի անգեոգրաֆիկ սարքավորմամբ մատուցվում են ինվազիվ սրտաբանության ծառայություններ։ Այսպիսով Երևան գալու անհրաժեշտությունը վերացել է, ժամանակը խնայելու հաշվին քաղաքացու կյանքը փրկելու հավանականությունը մեծացել։ Նոր սարքավորումներով է համալրվել նյարդաբանական և կաթվածի բաժանմունքը։ Վարչապետին զեկուցվել է, որ մինչև օրս 103 ստենտավորում է իրականացվել, ծրագրի ընդհանուր արժեքը մոտ 130 միլիոն դրամ է։ Բժշկական կենտրոնը նախքան հեղափոխությունը ունեցել է 200 միլիոն, պետք պարբեր, արել է 360 միլիոն վճարովի ծառայություն։ Ես պարի մենք ունենք միլիարդ ու կես պետք պարբեր, անում ենք 800 միլիոն վճարովի ծառայություն։ Բավականին բարձր վճարովի ծառայություն անելով հնարավորություն ենք ընձեռել բարձր աշխատավարձ տալ բժշկների միջին աշխատավարձը 460 000 դրամներ։ Վարչապետը ներկա է գտնվել նաև Գյումրիում միասնական սոցիալական ծառայության տարածքային կենտրոնի բացմանը։ Մեկ պատուհանի սկզբունքով սոցիալական ծառայություններ կդրամադրվի մոտ 55 000 շահառուի։ Հատկացվել է 392 միլիոն դրամ կառավարության և համաշխարհային բանկի գործակցությամբ։ Ես կարծում եմ, որ մենք ավելի էֆեկտիվ մեխանիզմ պետք է ունենանք թափուր աշխատատեղերը գրանցել, որովհետև հիմա, երբ որ շփվում ենք տարբեր տեղեր, ասենք լորվա մարզում էլ, չէ՞, շփվում ենք տարբեր տնտեսվարողների հետ, բոլորը աշխատուժի պահանջ են ներկայացնում։ Մենք այդ վիճակագրությունը մենք պետք է հասկանանք, ոնց ենք մեթոդաբանություն ստեղծում, որ տեսնենք ռեալ բալանսը, ինչքան թափուր աշխատատեղ կա և ինչքան աշխատանք փնտրող կա, և իրանց մասնագիտական համապատասխանեցման հարցը ոնց ենք լուծում։ Աշխատանքի և սոցիալական հարցերի նախարարը նշել է, որ նոր մշակվող զբաղվածության ռազմավարության մեջ անդրադառնալու են այդ հարցին։ Հաճախ կա գործազուրկ, կա աշխատանքի վայր, սակայն համապատասխան հմտություններ չկան։ Վարչապետը ծանոթացել է նաև Կապսի ջրամբարի կառուցման աշխատանքներին։ Ծրագիրն ընդգրկում է Կապսի պատվարի կայունացում և վերականգնում, 60 միլիոն խորանարդ մետր ծավալով ջրամբարի կառուցում։ Ծրագրի ընդհանուր բյուջեն կազմում է 94.8 միլիոն եվրո։ Շինարարության մեկնարկը տրվել է հունիսի 9-ին, շինարարության տևողությունը 34 ամիս է, այս պահին կատարվում է հեռացող գետի հունի փոփոխության աշխատանքներին կատարվում, որպիսի ջուրը հանենք շինարարական թունելից և շինարարական վերանորոգման աշխատանքներ իրականացնենք։ Ջրամբարի կառուցմամբ կբարձրացվի 17 000 հեկտար հողատարածքների ջրապահովվածության մակարդակը։ Շիրակի մարզի ոռոգելի հողատարածքները կավելանան 920 հեկտարով։ Ծրագրի շրջանակում նախատեսվում է Ջրածոր գյուղը տեղափոխել։ Նոր բնակավայրի շինարարությունը մեկնարկել է։ Վարչապետին ներկայացվել է կառուցվող գյուղի 3D տարբերակը։ Այստեղ ոսկերչական աշխատանք կապետք և ընդ որում բոլոր ուղակները։ Սա իսկապես շատ, պատկերացնենք, մենք առաջի անգամ զրոյից բնակավայր ենք ստեղծում Հայաստանի Հանրապետությունը, ընդ որում գյուղական բնակավայր, որը մեր գյուղի մասին մեր ունեցած պատկերացումներից ոչ մի ընդհանուր բան չունի։ Սա իրականացնելու համար ահռելի մեջ աշխատանքապետ։ Վարչապետը եղել է նաև Ախուրյան համայնքի Կառնոտ բնակավայրում, որտեղ կառուցվում է տիպային մանկապարտեզ 50 երեխայի համար։ Սուբվենցիոն ծրագրի ընդհանուր արժեքը 264 միլիոն դրամ է, 70%-ը հատկացվել է պետբյուջեից։ Լիանա Խաչատուրյան, Լուրեր։